հարգելի պարոն Ջանգիրյան, ձեր երազանքություն, հարգելի պատգամավորներ, հասարակական կազմակերպությունների հարգարժան ներկայացուցիչներ, փաստաբաններ, գիտնականներ, իրավաբաններ, լրագրողներ, բոլորին ողջունում ենք եւ հատուկ շնորհակալ ենք այս հրավերը ընդունելու համար։ Այսքան մասնագետների, այսքան գերատեսչությունների ներկայացուցիչների ներկայություն այստեղ վկայում է այն մասին, որ ռեյթինգի կամ դատական բարեփոխումների թեման շատ ակտուալ է, եւ այդ իսկ պատճառով մենք փորձել ենք այսօր մի Սևանի շուրջ չավաքել այսքան տարբեր բնագավառներում գործող մեր մասնագետներին, եւ մոտ 3 տարի չարչրված այն թեման, թե ոնց եւ ինչպես եւ երբ պիտի վեթինգ լինի Հայաստանում, հուսով եմ այսօր այդ քննարկմանը կդրվի վերջակետ։ Քննարկման հիմնական խնդիրը եղել է իմ գոնե համոզմամբ այն, որ մասնագետների մի խումբը գտնում է, որ ներկայիս ժամանակությունը թույլ է տալիս իրականացնել վեթինգ առանձին օրենքով, առանձին մեխանիզմով, իսկ մասնագետների մեկ այլ խումբ գտնում է, որ դա ներկայիս ժամանակությամբ անհնար է։ Մենք այսօր այս մեծ կլոր սեղանի շուրջ նստած նաև պիտի կարողանանք պատասխանել մի քանի այլ հարցերի, օրինակ բարեվարկության ստուգումը դատավորների, հնարավոր է իրականացնել ժամանակի մեջ ավելի երկար հետ գնալ, թե պետք է կանգ առնենք վերջին ժամանակներում այդ բարեվարկության ստուգման օրենսդրությունը ընդունելուց հետոյի ժամանակահատվածի համար։ Մենք այսօր նաև խնդրում ենք քննարկել անցումային արդարադատության կարևորությունը, կամ այսինքն ոչ թե կարևորությունը, այլ դրա իրագործման հնարավորությունները, եւ արդյոք այսօր էլ ակտուալ է իրագործել մի այնպիսի մեխանիզմ, որը կոչվի անցումային արդարադատություն, երբ հեղափոխությունից անցել է 3 տարի։ Այս դժվար հարցերի պատասխանները հուսով եմ մեր մեծ այս պլենար քննարկումը եւ հետո նաեւ աշխատանքային խմբերում քննարկումը կտա այդ հարցերի պատասխանները, եւ մենք որպես նախարարություն կարաչնորդվենք ձեր այսօրվա քննարկումների արդյունքներով, այն իմաստությամբ, որ դուք կփոխանցեք մեզ։ Հատուկ ուզում եմ շեշտել, որ մեր 3 աշխատակիցներ բոլոր քննարկումների ժամանակ անընդհատ արձանագրել են ձեր բոլոր մտքերը, մենք ունենալու ենք ընդհանուր պատկեր, այսինքն ոչ մի կարծիք, ոչ մի խոսք չի կորելու, և մենք ամփոփելու ենք այդ քննարկումները և կարողանալու ենք ի վերջո հանրությանը հանգիստ խղճով ասել. Ի վերջո, լինելու է վեթինգ օրենսդրությամբ, նոր օրենքով, ժամանակադրության բարեփոխումներից առաջ, թե հետո։ Եվ նաև ուզում եմ հատուկ շեշտադրել, որ վեթինգը իսկապես արդեն սկսել է։ Վեթինգը սկսվել է բարձրագույն դատական խորհրդի ներկայիս կազմի բացարձակ օբյեկտիվ աշխատանքի շնորհիվ։ Մենք որպես դիմող կողմ բարձրագույն դատական խորհրդին հատուկ ուզում ենք փաստել, որ հատկապես վերջին շրջանում, երբ մենք ուսումնասիրում ենք մեր նույնիսկ մերժումները, դրանք մեզ թվում են հիմնավոր, հասկանալի, և սա չի նշանակում, որ նախարարությունը սխալվել է, որ այդ գործերով միջնորդություններ է ներկայացրել բարձրագույն դատական խորհուրդ։ Դա նշանակում է, որ մենք մեկնաբանել ենք օրենսդրությունը և դրա կիրառումը մի կերպ, իսկ բարձրագույն դատական խորհուրդը մեզ օգնել է հասկանալ այս դրամաբանության, իրենց գործունեությամբ օգնել է հասկանալ, թե որն է ճիշտ մեկնաբանությունը։ Ես պիտի նաև ազնիվ լինեմ, որ եթե բարձրագույն դատական խորհրդի հետ մենք ունենանք մասնագիտական տարընկալումներ, մենք նաև բաց, ինչպես այսօր նստած ենք քննարկումների, պատրաստ ենք քննարկել, և ես ուրախ եմ, որ այսօր ներկայ ոչ միայն բարձրագույն դատական խորհրդի նախագահը, այլև բարձրագույն դատական խորհրդի մի շարք հարգարժան անդամներ, և այս քննարկումները որևէ կերպ բնականաբար չեն ազդելու կոնկրետ գործերով մեր միջնորդությունների վրա, որքան էլ մենք մասնագիտական հարթակում իրար կողքենք նստած, մենք շատ լավ գիտենք, որ բարձրագույն դատական խորհրդի դալիճում մենք մի կողմն ենք, բարձրագույն դատական խորհրդի բարձունքի վրա է, իսկ դատավորներն էլ պետք է լսեն, հասկանան, ընդունեն իրենց սխալները, եթե արել են այդպիսիք, և նույնիսկ պատասխան տան ամենախիստ ձևով, եթե եղել են այդպիսի սխալներ։ Այնպես որ ես շարունակում եմ հավատալ, որ վեթինգի գործընթացը սկսված է, իրագործվում է, դրա արդյունքները օր-օրի մենք տեսնում ենք,
բայց նաև մենք միասին պետք է քննարկենք եւ հասկանանք, արդյոք մեզ պետք է հստակ մեկ այլ օրենսդրական մեխանիզմ, որը առանձին հենց իրականացնի վետինգ։ Շնորհակալ եմ ուշադրության համար եւ խոսքը փոխանցեմ պարոն Ջանգիրյանին։